Այս անգամ Տիգրանն ու Մարինան ուղևորվել են Տափերական, որտեղ հանդիպել են եվրոբնակ մեր հայրենակիցներին՝ հայր և դուստր Գևորգ և Սոնա Արոյաններին։ Սոնան ուներ արդեն 500,000 մարդ ուներ, ես էլ ոչ բան չունեի։ Ինքը ձեզ մտցրեց։ Զորը բրտես մտցրեց։ Այդ հատուկ արդեն դիտես կենտրոնը։ Եվրոպաները նա նկատի։ Ամբողջ ջրը այդ է։ Ինչի թրճում ուտում են։ Ինչ որ չեմ։ Ահա քայլոք։ Համացանցում հայտնի ֆուտ բլոգերները ոչ միայն տեղավորվել են հաղորդման առաջարկած բյուջեի մեջ, այլև առաջարկել են նոր բաղադրատոմս։ Ինչպես կասեր ապոգևոն, ոնց չուտես, ոնց։ Մի տնից չենք, մի օրի ենք, Կիրակի 10-ին, երկրի եթերում։